Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են։ Պորուս պատրիարք Ադրիանապոլսեցի խրատի թังգարան այս կյանքի վիճակը մարդը երկու վիճակ ունի մեկը այս կյանքինը մյուսը հંતերցալինը եւ սրանցում վայելած բարիքները Բարերար աստծո բարքեւնեն որովհետև ինչպես որ աստված ինքը ստեղծեց մարդուն այդպես էլ նրան անրաժեշտ բոլոր բաները՝ ճափով, կշռով ու կարքով իր առատ ունեցվածքից ինքը շնորեց եւ ամեն օր շնորհում է յուրakanչյուրի օկտի համար որովհետև ով տալիս է լինելը տալիս է եւ լինելուն հետեւող բաները Այս երկիննэл իբրև բարելից ցեղան զարդարեց մարդկանց բայելքի համար եւ ընթանուր բարիկները լույս, ոգի եւ անձրևի ջուր, որոնք Քրիստ հարկավոր ու կարեւոր են, ամենքին միապես տվեց։ Իսկ massնավոր բարիկները միայն իրեն վերապահած տալ նրան, ում կամենում է։ Որքան կամենում է, երբ կամենում է, ինչպես եւ կմենում է թե բնական բարիքները այսինքն մարմնական կյանքի տևողությունը առողջությունը աշխիմությունը ուժեղությունը եւ այլն եւ թե ստացական բարիքները այսինքն իշխանությունը փարքը հարստությունը եւ այլն սրանք ապարգև են տրվում ոչ թե մարդկանց կամքով այլ աստծո արկադրությամբ ըստ այսըմ բարձրալն է դիտում մարդկանց թակավորությանն Եվ այն պիտի տա, ումոր կամենա։ Կանի որ աշխարի բարիկներն ու վայելքները ներկայեն զգալի ու չափավոր, եթե մեկը կամենում է նրանցից մեկն ու մեկը ունենալ, ապա այն պետք է ուրիշից վերցվի։ Եվ կամ ինչ որ մեկը ունի, ուրիշն այն նույն քանակով չունի։ Եվ երբ շատերը ցանկանում են, են միևնույն բանն ունենալ, իսկ ինծում են վեճեր ու խրովություններ, որովհետև ստիպված են լինում միմյանցից խլել ու հապշտակել այն, ինչը կամենում են ունենալ։ Ոստի եթե աստված մարդու կամքին թողներ աշխարի բариքներն ունենալը, ինչպես կամենում են, որքան կամենում են եւ ուր կամենում են, այս աշխարհն ավասակների ու հապշտակողների հարապարակ կլիներ եւ ամենքը զրկող ու անիրավ կլինեին։ Ուժեղները տկարներին կհախթեին եւ տկարներն էլ միաբանվելով ընդեմ ուժեղների կելնային, ինչեւ որ միմյանց ջնջային երկրից, որովհետեւ զգալի արարքաններ կադառնալով յուրաքանչյուրի զգայական բաղձանքը շարժում է դեպի իրեն սիրելն ու ձերք берելը։ Իսկ անդերցալ կյանքի հավիտենական ու երկնային բարիկները, որոնք իմանալի ու անչափ են, Աստված հանձնեց մարդու կամքին, որเปսի ով կամենա ու խնդրի նրան տա ինչպես երբ զեբեդեոսի որդիները Հակոբն ու Հովանեսը խնդրեցին երկնքի արքայության բարքի մեջ Քրիստոսի աչ ու ցախ կողմերում նստել Քրիստոսն ասաց ես չէ որ պիտի տամ այլ տրվելու են նրանց որոնց համար պատրաստված է այդ բարքն ամենքի համար է պատրաստված բայց աստված կամենում է որ ամենքը կան դեպի ճշմարտության գիտությունն ու այն խնդրեն եւ քանի որ ամենքը չէ որ գալիս ու խնդրում են ուստի դրվում է միայն նրանց ովքեր խնդրում են զեբեդեոսի որդիներն այն խնդրեցին ու տիրոջից ստացան բայց աստված իր կողմից նախ յուրականջուրին ձրի տալիս ու բարքեւում է բավական շնոր որով զորանալով կարողանան արժանանալ ара벨ագույն շնորհիինչև փարքին հասնելը ըստ այսմ ողորմություն Ոչի շմարտություն է սիրում Տեր աստվածը մեր, որ շնորհք ու փառք পিডի տա։ Եթե մեկը ցարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Եթե կամենում ես կտարյալ լինել, գնա վաճարիր ինչ ունես ու աղքատներին տուր բ որ ու հետ էվ արխայական պարկ նայժը մարտուզկայարաններին չ ենթարկվում որ դրանք մարտութականությունը շարժեն այն խնդրելու համար այլ միայն ընդունվում է հավատի զորությամբ եւ տեսանելի դառնու հոգու աչքով ուստի ով ամուր հավատով ու սիրով է այն խնդրում գտնում է ու վերցնում քանզի եթե այս աշխարի բարիկների պես հավիտենական բարիկներն էլ աստված Ինքը bashgher նրանց, ովքեր չեն խնդրում իրենից, ապա ուրեմն ամենքին էլ միապես պիտի դար, սակայն այդ ժամանակ միմյանցից զատվելով չէին տարբերվի խնդրողներն ու չխնդրողները, ճարերն ու բարիները, հավատացյալներն ու անհավատները, մանավանդ իդերևկելնային շնորհի, հավատի ու առաքինությունների արդյունքները։ Ուրեմն, անարգվածները չեն կարող Աստծուն մեղադրել թե անարգվեցին։ Կան զինդրանց անարգութեան պատճառը Աստված չէ, այլ իրենք, որ չկամեցան եւ աստարժան ոույն չխնդրեցին, որովհետեւ գրված է. «Խնդրեցեք Աստուծ, եւ նա կտա ձեզ։ Փնտրեցեք ու կգտնեք»։ Ոստի Աստված ինքը ասես իր ձեռքով տեսակ տեսակ ճանապարներով առաջնորդեց մարդկային ցեղին դեպի երկնային բարիկները բնական ու գրավոր օրենքներով, տեսիլքներով, հраշքներով, նախապետների ու մարգարեների օրինակներով ու խրատներով, վերջում էլ մեր Տեր Քրիստոսով, որเปսի չասեն թե չգիտեինք։ Այլև մարդու բնության մեջ դրեց անմահության, փարքի ու հանգստյան փափագ, որ նայս կյանքում մարդը իրականացնել չի կարող, որովհետև ամեն ող կամենում է ապրել, փարքը շատացնել եւ ամբողջան ժամանակով հանդիստվալել։ Ահա Աստված խոստացավ այդ տալ, որովհետև մարդկանց համար պատրաստված են անmah կենդանություն, անխնդրելի پارک ու անտերտում հنگիստ։ Միայն թե կամենան եւ ըստ իր ժանույն խնդրեն դրանք, ինչպես պետք է խնդրել։ Ըստ այսըm اوف խնդրումը ստանում է եւ ով փնտրում է գտնում է։ Արդ Եթե մեկ նա սկենքի վիճակում ապրի, ըստ ազսուգամքի, ամեն ինչում նրանից գոհանալով եւ բավարարվին նրանով, ինչն աստված կարկեց, չափեց ու տվեց յուրաքանչյուրին նրանց օկտի համար, եւ առաքինական գործերով աշխատելով, խնդրի երկնքի արխայությունը հանդերցալ կենքի վիճակում այն աներկբայորեն կգտնի։ Դարձել Եթե այս կյանքում աստված աշխարհի բариկներն ամենքին ամ միօրինակ դար, աշխարհի կարգն ու կառավարությունը կեղծվեին, եւ եթե բոլոր մարդկանց նույն վիճակում ու կարգում միշտ ամփոփող բاهر մրտի կկարծեին, թե բնությունից ունեն դրանք իբրև սեփականություն, եւ այդ ժամ հարուստներն ու ուժեղները հպարտանալով հանդգնություն ձեռք կբերեին, իսկ տկարները հուսահատվելով կսրտաբեկվեին, Եվ եթե բոլորի ընտրանքները կատարեր, շատերն աստծու բազում անարժան բաներ կհայցեին Իվնաս իրենց եւ ընկերների։ Իսկ եթե երբեք որևէ մեկի թույլ չտար իր խնդրանքների ու ցաղցանքների կատարմանը հասնել, մարդկանց ղամքի ազատությունը խაფանած կլիներ։ Ուրեմն, աստծու մեծ իմաստության ու բարերարության նշան է այս, որ իր ղամքին հանցնեց այս կյանքի բարիկները տալը ոնց որ կամենում է որպեսի մարթիկ միمیانց մի այդ խաղաղ կյանքով ապրեն իսկ երկնային կյանքի բարիկները մարթու կամքին հանցնեց որպեսի տան նրանց ովքեր կղընտրեն դրանք որովհետև երկնքում մարթու կամքը միաբանվում է աստծու կամքի հետ եւ ծայրագույն բարին որ այնտեղ վայելում են ոչ ոքից չի pakasում որովհետև անհուն է եւ միապես Ագիցնում ու բավարարում է ամենքի ամ իղծնու փապակը։ Ինչ որ ունի մեկը, նույնն ունի եւ մի ուրիշը։ Եվ երբ մեկն ունի, ուրիշից չէ, որ վերծվում է։ Եվ բոլոր երանելիները անթերի են վայելում այդ բարին, ոչ թե այլ բան չկամենալն ու այլ բանի կարիք չունենալը, որովհետև կան բոլոր բարիքները։ Ոստի այնտեղ ոչ նախանց կա, ոչ ատելություն, Ոչ զրկանք եւ ոչ էլ հաճտակություն։ Սրանից ավելի աղիտալի ինչ վիճակ կա, որ մեկը ծննդյան նորվանից ոչ մի չէ մահվան օրը խարդախ դաստիերակի ձեռքում լինի։ Ահա այս իսկ է ամեն մարդու վիճակը, որովհետեւ մարդը ծնվում է իբրև մի տխմար մանուկ եւ շուտով սնուցելու համար նրան իր դիրքն է առնում այս պատրողական աշխարհը, որի աչքերը տիրանշմար են իսկ մեծ քչարահնար շուրթերը քաղծրավենիկի պես անուշակ են իսկ խոսքերը լեգուցել դառա կերparankը նման է սիրելիի բայց սիրտը մահաբեր ցշնամու ատամներն ախորժելին իսկ խացվածքը ամ부ժելի նրա зерքնազելի է բայց ապտակը երկաթիա երբ մատիցայրով մեկին քաղծրության համաճաշակել է տալիս Իսկ այն նրա կողքորդը լծնում է դարը լեգիով, ոմանց խերութիամբ վտանգում, մանուկհասակում, ոմանց ցարի քիվանդությամբ երիտասարդհասակում, ոմանց խելագարությամբ հասուն տարիքում, ոմանց ախկատությամբ տկար զերության օրոք, ուրիշներըl տարապեցնում է, է, է դաժան ծառայության մեջ կյանքի բոլոր օրերին։ Բայց առավել ճարնային է, որ ամենքը թեկոս փորձով գիտեն նրա դավաճանությունը սակայն ակավին չեն զգաստանում ավելին նրա հանդեպ սիրուց նաև իրենց կորստիան են մտնում հիմար են նա ով խապվում է անցավոր բարիկներով որովհետև այս կեղծ ու պատիրաշքը թունա որ ժանքնի փրեվ ոսկի է ցույց տալիս դրտմական գրքերի փրեվ հաճելի վնասական գործերնի փրեվ օկտակար եւ ովքեր հավատում ու խապվում են նրանց զրկում է հոգեոր բարիկներից Ոստի պետք է աչալուրջությամբ ապրել, որովհետև ովքեր անհոգնջում են, արհավիրքով են արտնանում։ Իսի ինչան մտություն է, որ մարդիկ ծնվում են աշխարում, բնակվում աշխարում, սիրում աշխարը, միշտ կամենում մնալ աշխարում, սակայն խելամուտ չեն լինում աշխարի բնությանն ու բարքին, որը եթե իմանային, համբերությամբ կտանային աշխարի վտանգավոր արկածները ու չէին դրտընճա որովհետև ուրիշ ի՞նչ կարելի է հուսալ աշխարից, եթե ոչ նեղությունը վիշտ, որովհետև տալισε այն, ինչ ունի, իսկ նա նեղությունը վշտեր ունի, ուրաման դրանք են աշխարից ընդունելու աշխարի worth-իները։ Մարտիկ Լալագին աղաղակով են մտնում աշխար, բայց աշխարից լուր ու անձայն ելնում։ ասես այնորից Որ մտան աշխար, նրա ցավագին գրքերի փորձ նրան ու ամենքը մի ձայնով լաց եղան։ Բայց աշխարից ելնելիս ասես փախչելով ազատվում են նրա դարապանքներից ու ստի լռում են ու ծպտուն չեն հնում փախչողների սովորության համաձայն։ Իսկ աշխարի բնակիցները, տեսնելով նրանց փախոստը, գොරում գոչում են, աղաղակ բարձրացնում, որ արկելեն, բայց նրանք որ իրենց Օձիկ նաշխարից ազատեցին երբեք իդ չեն դառնում նրանից չբրնվելու համար այլ անդարձ գնում են դեպի այն տեղ, որ առաջնորդում են իրենց գործերի արդյունքները ով աշխարից գանգատվում է կամ խելագար է կամ խելագարությունից նոր զգաստացած բուրով հետո յուրաքանչյուր ոգ իր կրկերից ավելի է վնասվում քան աշխարից եւ արդյոք ինչ է աշխարը եթե ոչ Երկնքում ու երկրում գտնվող զգալի գոյությունների პარոնակություն։ Եվ ահա աստծո այս բոլոր արարածները բարի են, եւ նրանց մեջ խոտան չկա։ Որովհետեւ սկզբնատար ժերը, հողը, ջուրը, օդն ու հուրը միմյանց հետ համադրությամբ ու հատուկ զորությամբ, որնակամա առաջ է գալիս նրանց միախառնումից գոյացնում են մարդու կազմվածքը և մարմինը բանական հոգով շարժվում է գործելու աստղերը սպասավորում են օրվա ու 기շերvalusavorutyanə հողը ծարայում է կենթանիների ու բույսերի սննդին ու աճմանը մարդկանց խնամքի համար գազաններն ու սողունները օկնում են մարմնի բժշկությանը եւ այլ կարիքների ուրեմն ո՞ր մեկից մարդը կանգատվի չէ որ բոլորն էլ օկտակար ու պիտանի են ուրեմն մարդը վնասվում է իր սխալ դատողուցնից ու անկարգ ցանկություններից voskin bariban e kani derr yerkeri enderkume bayts agahutyuna tanjankhi gortzikayin dartsrets ginin anmeg ban e kani derr karasume sakayin harpetsogutyuna khelagarrtsyan patjarrayin dartsrets gerakur e trvets martkan snel u hamar isk vor gramolutyuna zexutian nytayin dartsrets hakust Մարմինը ծածկելու համար սահմանվեց, բայց փապկասիրությունը պճնանկի առարգային դարձրեց։ Տունը համակեցության համար ստեղծվեց, բայց ամբարտավանությունն այն ընդարծակեց ոչ միև սնափառության աճումը։ Մարմնական ցանկությունը բնավորեց տեսակի պահպանման համար, բայց անվախ չախողությունը այն վերածեց շնունչյան անկարգ বাগձանկի։ Տեսար ով մարդ Դու ես որ aszu badi oktakar parkevnerə chariq dartzir i vnasku anzi դու աշխարի մասն ես եւ փողը աշխար ես կոչվում բայց քանγκարկությամբ կո մեծ chariq ես դառնում աշխարի համար աշխարից իզուր ես գանկատվում քանի որ դու ես որ տանջում ես քեզ իբրև թշնամի գուցե թշնամուց ելավելի որովհետեւ օտար թշնամին չի կարող քեզ չարչարել այնքան որքան դու ես չարչարում ուրեմն զգաստացիր կամավոր խելագարությունից եւ այսուհետեւ մի բամբասիր աստծո անմեղառացներին այ միայն քես անմիտը այն ճարիքները որ հարկավոր եղավ կրել իր կրկերի ու անկարկությունների պատճառով վերագրում է երկնքին ու բողոքում են նրանից եւ աշհадրություն չի դարձնում այն բանի վրա որ քարակի մեջ ընկնող նայրվում է փշերի մեջ թավալ Որովհետև իր գործածանցանքների պատիժը իրավացի օրենքն է կրում, իսկ եթե ան մեղ է, նույնպես պիտի համբերի։ Որովհետև ծիրոջից նրան հատուցում է սпасվում այն խոշտանգումների դիմաց, որոնք անարդարացի օրենք կրում է մարդկանց անիրավության պատճառով։ Ոստի վայելչ է տարապողին իրավացի օրենք, թե հանիրավի բնությունից կամ աստծոց կանգաթվել, այլ տարապանքները համբերությամբ պիտի տանի, մտածելով, որ Այս աշխարի վշտերն ու դառապանքները փոփոխական ու անցավոր են եւ մշտընդժնավոր հանգստի ու բարքի պատճառ։ Մարդը հանիրավի է տրտընջում աստծուց երբ չկախորում է կամ հիվանդանում եւ կամ որևէ ծախορկության մեջ ընկնում, որովհետեւ ունեցածը առողջությունն ու հաջողությունները Տեր աստծու կողմից ավանդ են տրված մարդկանց։ Ոստի երբ պահանջում ուստանում է իրավանդը ոչ ոք պիտի չտրտմի կամ տրտնջա այլ մնանavant պիտի գոհությամբ ամփերի որ երկար տարիներ զրիապես վայելեց նրա բարգեւները սրանովն է քաղծրացնում է տիրոջ կամքը վերծրածը նորից տալու եթե այն օքուտե մարդուն մարդիկ որ աշխարհում ունեցած գոհարստություն ստացված գوزակներ ունեն նրանց ծերը չեն այլ ավանդապահները որովհետև ամեն ինչ աստծունն է ով բաժանում է յուրաքանչյուրին ինչպես կամենում է ուստի ոչ ոք իրավունք չունի աստծու դրտընջալո երբ աստված նրանից իր ավանդը վերցնում եւ ուրիշին է տալիս որովհետև երբ աստված տեսնում է որ մեկը բար ոգի գործածում դրան կամ չի կամենում գործածել նրանից իր ավանդը վերցնում է եւ տալիս ընկերոջը իսկ եթե նա բար ոգի է գործածում աստված ուրիշ բարիքներ էլ է ավելացնում Եվ եթե մեկը սրանքել բար ոգչի գործածում դրցյալ վերցնում է նրանից եւ տալիս ուրիշի ուստի եթե մեկը կամենում է երկար վայելելա սոպարքևները թող դրանք բանեցնի աստծո կամքի համաձայն իսկ եթե չար կերպով բանեցնի կամ վարանի բանեցնել նորից իրեն ձեռնունայ գտեսնի ով այս կյանքում սկում ու տարապում է հանդերցյալ կյանքում ու ուրախանում ու հանգստանում է Այս պատճառով էլ այս աշխարում եղած կյանքը աստուկ կողմից չհամանեց երկարատև լինել, որովհետև մարդիկ երկար ժամանակ վշտեր կրելուց հուսաբեկ չլինեն։ Այլ կարճատև ստեղծվեց, որովհետև առանց դրտունջների կարողանան միջև վերջամփերել ունեցությունների ցակավորյա ժուշկալությամբ հավիտենական հանգիստ ու խնդություն շարունքեն։ Աշխարի իշխանները, երբ մեգապարտներին պատշում են Նրանց հանցանքը հարաբերակում են որպեսի մարդիկ չասեն թե հանիրավի դատապարտեցին։ Իսկ Աստված, քանի որ մարդասեր ու ամեն ինչում արդար է, երբ անցavorին ովև է զախրտության պատժում է, չի կամենում որ նրանց հանցանքները հայտնի դառնան, որբեսի հանցavorը չվարգաբեկվի մարդկանց մեջ, քանզի աշխարհի իշխաններն իրենց անձերն են խնայում, իսկ Աստված մեղաբարտին։ Ով իր վիճակից գողչ է մեղնչում է աստծու տեսչության դեմ ով ըստ իր անկնին խորوشտների քաղցրությամբ խնամում է ամենքին Ոմանց թույլ ե տալի սահքատանալ Ոմանցը ամենքի օկտի համար հարստանալ նախ որովհետև ողջ աշխարի կառավարումը պահանջում է ունենալ arachnutan ու հետնության ինչ որ կարգ աստի իշխանության, հարստության, խոհեմության, քաջության եւ ըստ ուրիշ հանգամանքների եւս, որպէսի փոխադարձաբար օկնելով միմյանց մարտիկ իրենց կյանքը բարվոք խղղացությամբ վարեն եւապա, որովհետեւ գարկերի տարբերությունն ու զանազանութիւնը սակավ չեն նպաստում ամեն մարդու արժանանալու համար հավիտենական բարձրութիւնը։ Պրոֆետը Ավելին ունեցողը հոգևոր ու մարմնավոր բարիքներով երախտավոր լինելով նվազի հանդեպ եւ նվազնել բարերարությունների համար երախտագետ լինելով նրանք երկուսն էլ միասին արժանի են դառնում հավիտենական բարձի ուստի եթե իշխանավորներն իրենց վիճակից դժգոհում են գործերի ու բազմաշխատ կյանքի ցանրության պատճառով իսկ հպատակները դեն ցախկատության կամ քրտնաջան աշխատանքի պատճառով արդարև մեղանչում են աստվածային նախախնամության ընդհանուր ղրքի դեմ շատ անգամ մարդիկ վախենում են այնպիսի բանից որից չարժեր վախենալ եւ տրտմում մի բանի համար որի համար պետք չէր տրտմել որովհետեւ վախենում են ցախուրտություններից երբ տեսնում են դրանց մտնալը եւ տրտմում երբ ճարիկներ են տեսնում ջիվջեն մտածումային մասին որ ցախորտություններն անցավոր ու փոփոխական են եւ վայել չէ մարդուն որ նան մահական հոգի է ժառանգել վեհերոտ լինել ու ցավերից տրտմել զարմանալի ոչինչ չկա որ մարդիկ հաջողության գործտի համար մտահոգվում ու տրտմում են իսկան մեղutian գործտի համար բնավ չեն մտահոգվում որովհետեւ ամբողջովին մարմին դարձած մարմնականն են միայն տեսնում եւ բնավ չեն հոգում աստվածայինի եւ հոգեւորի մասին ոստի արժանապետս զրկվում այստեղ մարմնավոր բարիկներից եւ այնտեղ հոգեւոր ֆարքից ով իր հաջողության ժամանակ սրտի միամտությամբ ծարայում է Աստծուն իր ցախորթության ժամանակ իրեն ձերկ մեկնող եւ օքնական են նրան գտնում թեպետ մարդիկ Աստծուն բազում անգամ թողնում են բայց աստված նրանց ոչ մի անգամ չի թողնում Աստված երբ ընթույլ է տալիս, որ մեկն ընկնի ինչ-ինչ վտանգների մեջ, որպեսի մի փոքր խրատվելով ուղության գա, երբ տեսնում է, որ դրան ցով չի զգաստանում, թողնում է, որ հանդիպի արավել ցաներ ու դաշան վշտերի, եւ եթե սրանցով էլ բնավ չի խրատվում, նրան աչքա թողե անում, եւ որպես արագընթաց սուրհանդակ նրան հասնում են անհնարին կորուստ ու ապականություն։ Դժբախտություններն ու վշտերը մարդուն որպես խթան տվեցին թմբրությունից արtnանալու եւ հասկանալով որ այս աշխարը ոչ թե երջանկության վայր է այլ նեղության ու տառապանքի ով ապրում է աշխարում անհնար է որ իր վիճակում ամփոփող մնա այլ պետք է աշխարը փոխի իր բնությունը որովհետեւ շատ անգամ աշխարը մի ձեռքով տալիս է իսկ մյուսով վերցնում մի աչքով ուրախացնում է եւ մի զով լացեցնում Ոստի պետք չէ փքվել, երբ մեկին հաջողությունները տալիս եւ դրդել, երբ վերցնում է դրանք, որովհետեւ այս ընդրաբնությունը լինել դյուրափոփող։ Ով հույս ունի միշտ հաջողության մեջ մնալ, թող նախ դիրի բնության նո ժամանակին, իսկ քանի որ ընդունակ չէ դրան, մեկի ունեցած հաջողություներին թող չվստահի։ Անցած հյուղությունները ցախուրտության ժամանակ հիշվելով վշտերը բազմապատկում են եւ անցած ցախուրտությունները հյուղության ժամանակ հիշվելով բերքրանքի շատացնում են բայց երկուսում էլ պետք է զգաստ լինել որովհետեւ չլինի թե բարի հյուղ դիպվածները հանդգնության առիթ դառնան եւ ցախորտ պատահարները տեղի տան հուսահատության թե դե ձմրանը ձյունն ու անձրևը pakasում են ամրանը աղբյուրները ցամակում են Թե մարդկանց ցախորտ պատահարները իսպար պակասում են, հաջողության ժամանակ լեզունները գոհանալուց դադարում են։ Չարերի հաջողությունը կարճատև ու անհստատ է, որովհետև փայլակների կամ ասուբների նման փարքով փոքրինչ փայլում են, բայց իսկույն ընկնում ու անհետանում են։ Աստված երբեմն չարերին թույլ է տալիս հաջողություններ ունենալ եւ անիրավություն գործել որևէ բարի նպատակի համար, որբեսի առաքինիներին սովորեցնի վշտերն արիա բար կրել, որով նրանց warts ու փարգը açում են։ Դժբախտություններն ու անհաջող ելքերը մարդun շատ անգամ այնպես անզգայն դառնում, որ ինչեւիսկ ցույլ չեն տալիս իր օգուտը ճանաչել, բայց ով իմաստուն ու նախատես է isparci vhatvum, vorov etev git'i t'artmutyuna barekharnel yev zgast u anankcheli mnal. An hastat mtki nshan e an spaseli patahneryi zhamanak vrtovvela, kangzi hastatun mitk'a dipvatsneri popokhutyan depkum an popokhe mnum. Ais gank'i dyurapopokh vijac'i massin khokuma Բարեբախտությամբ հապարտացածների հանդգնությունը ցուլացնում է եւ դժբախտությամբ պատճառով վհատվածների բեկված սրտերը զորացնում, որով հետեւ հիշելով որ հաջողությունն ու ձախողությունը սրընթած կարքի անինների պես անդուլ պատտվելով փոխարփոխ հաջորդում են միմյանց, հարուստն իր հաջողության ժամանակ չափավորությունը ձեռք բերում, իսկ նվաստնի ձախողության ժամանակ քաջալերվում եւ երկուսն էլ հրաժարվելով ծայրահեղ խոտորումներից Գալիս են դպի միջին սահմանը, որտեղ եւ գտնվում է arachinությունը։ Հարուստ կամ փարավոր լինելուց հետո դժվարության մեջ ընկնողին մնում է հանձն առնել այս երկուսից մեկը՝ կամ տրտմությունից մեռնել, կամ տրտմությանը հաղթել։ Եվ քանի որ իր մահով չի կարող կորցրած հարստությունը կամ փարքը վերاگտնել, ուստի լավ է, որ նա բոլոր վշտերն առ համարի Ո կենթանի մնա, որովհետև այս դեպքում հույսը առաջին բախտավորությանը նորից հասնելու։ Որախությունն առավել ներգործում է լեզվի քան սրտի վրա, իսկ տրտմությունը առավել սրտի քան լեզվի։ Որովհետև ուրախը սրտում ունեցած բերկրանքի ճափից ավելի է խոսում, իսկ տրտմածը խոսում է սրտում գրած ցավերի համեմատ ավելի ակաս։ Մանավանդ հույս տրտմածը շատ անգամ բնավ չի կարողանում խոսել տրտմածը վշտերից ավելի շատ հանգստանում է իր սրտից ավերը պատմելով քան ուրիշներից սփոփանքի խոսքեր լսելով իմաստուն մարդը դժբախտություններին համբերում է որովհետև մարդիկ իմաստություն նրա համար են սովորում որ կարողանան նեղություններին համբերել իսկ ով համբերել չգիտի իմաստուն չէ ինչպես որ ոսկին փորձվում է բովի մեջ այդպես էլ իմաստունը զախորթ դիպվածներում աստված իմաստունին երբեմն թույլ է տալիս վտանգների մեջ ընկնել սակայն թույլ չի տալիս կորչել այլ վտանգի մեջը գցում միայն նրա համար որ նա վտանգի փորձառությամբ առավել իմաստուն ու զգուշ դառնա ով բազում մարդկանց մեջի ապրում թող զգուշավոր ու նախտես լինի որպես անակնկալ դիպվածներին ոչ ինքը վրթովվի

Բազում անգամ մարդն ի սխալներից ավելի է օգուտ քաղում, քանoverlineհաջող գործերից, որովհետև մեծամեծ գործերից ու հաջողություններից մարդը բարտ տնում ու իմաստություն է կորցնում։ Իսկ իր սխալներից խոհեմ ու զգույշ դառնում, սովորում է իր չափը ճանաչել եւ ինքնավստահ չլինել։overlineբարեբախտաբար հաջողությունները միտքը հպշտակում են, իսկ ցախորդ պատահարները զգաստության բերում։ Բարին նշանացույց տալis ինքն իրեն ամբաստանողը, որովհետև Երևում է, որ իր նախկին անուղիղ ընդհացքից զգաստացել է։ Նախապես ուրիշներին պատահած ախողակի դիպվածները ոչ սակավ են խրատում մարդկանց եւ զգաստացնում մանավանդ իշխաններին ու ղեկավարներին մտածել տալով, թե այդ դժան վախճանը կարող է իրենց էլ պատահել, ինչպես պատահեց ուրիշներին։ Անցած դեպքերի փորձառությունը, որ ներկա գործերի հմտությունն է, տալիս է ապագայի ճանաչումը, որովհետև ով ծախողակի դիպվածների ու վշտերի փորձնarrել է, ավելի լավ գիտի ղեկավարել, քան նա, ով ոչ մի ծախորդություն չկրեց։ Ծախողությունը մեծամեծ մարդկանց փարգնաբելացնում է, որովհետև դրանով կատարյալ եւ ամեն ինչում զգույշն դառնում։ Աստված երբեմն ձախողակի պատահարներով խրատում է մարդուն, ով անկարգ բաղձանքից ախտված լինելով, մոտ է անկման, որเปսի զգաստանա եւ այդ писի ցանկությունից հեռու փախչի։ Ով իր տկարության ու կրկերի զորության փորձը չի առել, տակավին իմաստուն չէ, որովհետեւ իրեն չի ճանաչում եւ չգիտի իրեն պաշտպանել։ Ձախորտությունների ժամանակ բահատվելը ըստանկի կշիրը ցանրածնում է եւ նրա յելքը դժվարացնում։ Իսկարիոթունը վտանգը թեթևացնում է եւ յելքը գտնել տալիս։ Վշտերն ունեցությունները անհներին دشվարության են վերածվում, երբ հույսը հատնում է եւ համբերությունը վերանում։ Ծաղրտությունների ցախտվելա, պաճշաճե, ոչ թե արի սրտին, այլ կնաբրոյին։ Իրավացի նախատինքից ու վնասից զերծ չի մնում նա ով vat երկյուղով կամ ծուլությամբ հրաժարվում է այն բանից, ինչ նրա վիճակը պահանջում է անել թե բարեբախտության եւ թե դժբախտության ժամանակ։ Քանի դեռ վտանգը հերրվում է, պետք է կնքհատես լինել ու երկընչել, իսկ երբ գալիս հասնում է, այդ ժամ պետք է արի սիրտ ստանալ ավելի մեծ քան արչեվում սпасող վտանգը եւ քաջությամբ այն առհամարել։ Զախորությունները մարդուն սովորեցնում են բարեգութ եւ քարեկից լինել վշտացածների հանդեպ։ Ոստի եւ զախորության դառնությունը դerdջճաշակած հารուտները իրենց աստված են կարծում եւ մարդկանց ոչինչ համարելով կամենում են ամենքին զարայեցնել իրենց զախտերին։ Երբ լսում են ախկատության, օտարության, վշտի մասին, չեն հասկանում թե ինչ են դրանք եւ դրանք երազ են թվում նրանց։ Բայց երբ ծախորթության փորձն առնում են, նրանց ապարաժ ու խիծ սրտերը փողարկվում են մարմնեղեն սրտերի եւ հարուստները զգալով որ ուրիշներն էլ իրենց նման մարդիկ են, նրանց այդ գթություն բենարվում։ Ծախորթություն ու օտարություն չտեսած մարդը չգիտի փորձանավորներին ու նժդեհներին կարեկից լինել, որովհետեւ ով որևէ դժբախտություն ճաշակել է, նա գիտի վտանգվածներին օգնել։ لاف վիճակում են նա, ով ինչ որ ժամանակ սխալվել է, բայց դարձյալ զգաստացել, որովհետև սխալներով խրատվելով մարդն այնուհետև իրեն ուղում է եւ սովորում թե ինչ է պետք անել եւ ինչպես վարվել։ Վտանգի փորձառությունը մեղք ու անզգամ մարդկանց համար անօգուտ է, որովհետև դրանովել չեն սովորում զգաստանալ։ Եթե մեկը որևէ գործի մասին է մտածում միշտ նախապես պիտի հաշվի առնի ցախուղակի դիպվացները, որոնք կարող են գործի ընդհացքում պատահել, որովհետև ճշմարիտ խոհեմությունը ամեն վտանգնախապես տեսնելն է, եւ ճշմարիտ արիությունը երևում է դրանց առաջացման դեպքում դրանք առհամարելու մեջ, որովհետև ով նախապես չի տեսնում հնարավոր վտանգները, չի կարող դիմադրելու համար բավական վստահություն ունենալ եւ անվնաս ասացatվել Դյուրին անուղղելիներին խրատելը կամ բարգացողներին համոզելը կամ հատվածներին քաջալերելը, բայց հույժ դժվարին է խոսքով ասածը գործով կատարել, որովհետև մարդիկ ուրիշներին սովորեցնել լավ գիտեն, բայց իրենք իրենց սովորեցրածը անել չեն կարողանում։ Ահա մեկը կարող է ուրիշերի դեմքը տեսնել ու նշмарել նրա vraieի բծերը, իսկ ինքսական դեմքը տեսնելու համար հայելու միջնորդության կարիք ունի։ Art hayeli en ein bestbesti pwatsneri portsarrutyunere vorontsov mart sovorume khratvel hamuzvel u khadjalervel urishnerits sovorelu karik khchunenalov iskov portsaru che imastunneri khratneri karikn uni voronts yete chansa mtkeri mech kvarani u husahatvatsk vtanngvi na ov chigitit zakhurtutsyan zamanak iren mkhitarel Տարապանքների հոգերով միշտ տագնապում է եւ շատ անգամ ընկնում ու զարդության մեջ, որը բոլոր ճարիքների մեջ մեծ մեծագույնն է, կամ զիջի հասկանում, որ այս աշխարի կյանքը անդուլ գլորվում է հաջողության ու զախորտության միջև, եւ ոչ մեկի, ոչ էլ մյուսի մեջ դա դաթար չի առնում, որովհետեւ այս, այս աշխարը մարդկանց միշտ բարեբախտության մեջ պահելու երաշխավոր չէ ղավ եւ ամենքին հաջողություններ տալ երբեք չխոստացավ։ Եվ քանի որ որևիցե վիճակ, որում մարդիկ գտնվում են, հաստատում չէ, ոսկի պետք չէ ցախորտությունների մեջ ուսահատվել, ոչ էլ հաջողությունների մեջ ապահով ու անհոգ լինել։ Հարձដաշտում անվեր արշավելիս ձին կարող է գլորվել։ Եվ որովհետև սրանցից յուրաքանչյուրը հաջողությունն ու ցախորտությունը հողդողդուն ու փոփոխական են, եւ հարաթեվ չեն Ոստի մարդուն մնում է հաջողությունների մեջ զգաստ լինել եւ ցախուրտությունների մեջ արի։ Այս կանքը պարտոգական ու խափուսիկ է։ Բարեբախտությունն ու հարստությունը այժմ վաճառում է անարժաններին ու արժանավորներին զրկում։ Անզգուշները սրանից խափվելով հխփանում են մármնական հեշտանքների ու զվարճալից փոսանկների մեջ։ Բայց երբ Բախտյանի վշրջվում է, խախծր հեշտանքը դառնութիան ու զսվանքի է փոխվում իսկ ուրախությունը տրտմություն ուստի պետք է սեփական անձը նախահայաց զգուշությամբ զսպել որովհետև ցանր է այն ቱգանկը որ պատրաստ սпасում է արորի հաչիկների դիմաց ով ունեցած հաջողությամբ չհագենալով ավելինը տնչում որովևէ զախորտություն պատահելու ժամանակ արագորեն ընկչվում ու հուսահատվում է ապերախտ ու տմարթի են նա ով շատ տարիներ աստծո պարգևները վայելած տեսնելով զախրտության մեջ ընկնելis անմիջապես սկսում է տիրոջից տրտընջալովը հդվել ով զախրտություներինն ընդտրդունչան փերում է քաջա հույս ու արի է իսկով տրտընջում ու գնգատվում է երկչոտովը հերոդե իմաստուններն առավել վախենում են հաջողությունից քան ցախորտությունից, որովհետև հաջողությունը հաճախ մարդun հնդուկն է դարձնում գահավիժելու ցանկների մեջ, իսկ ցախորտությունը զգուշավոր ու զգաստ, որpesի մարդն այլևս դրանց մեջ չընկնի։ Ցխանելիկները դրակի մեջ գծվելով իրենց անուշահոտությունն ավելի լավ են արցակում, արաքինիները նեղությունների մեջ ընկնելով իրեն ցարաքինությունն ավելի են ցույց տալիս։ Ով իր ոգուտն ու վնասը չի ճանաչում, թշնամի է իրեն։ Եվ իրոք, ոմանք танzertը գիտությամբ, անզգայանալով կամ ուժեղ կրկերով հապշտակվելով, իրենց ոգուտն ու վնասը չեն ճանաչում, եւ իրենց խոսքով կամ գործով իրենք իրենց գցելով վտանգի մեջ, գանգատվում են ուրիշներից ասելով. այս կամ այն մարդը մեզ այս թշնամություն նարեց։ Թշվառները չգիտեն, որ ամեն ոք միայն Ինքն իրենից է վնասվում։ Ոստի թող ոչ ոք չմեղադրի ուրիշի այլ միայն իրեն։ Թող հետամուտ լինի ճանաչելու օկտակարը այն անելու համար եւ վնասակարը նրանից խորշելու համար, որբեզի կարողանա իրեն պահպանել եւ ապահով մնալ։ Կործાવերն ապաքինելու համար չկա համբերությունից ավելի ճարտար բժիշկ եւ ոչ զորավոր зерկ նégությունից ազատելու համար եւ ոչ արատած ձեռն հարուստ քեսբարիկներով լցնելու համար եւ ոչ կարեկից բարեկամ կոտերտությունները փարատելու համար որովհետեւ համբերությունը ամենցավիդեմ դեղուճար է մարտիկ դժբախտությունները որքան ոչ կամովին են կրում դրանք այնքան առավել են ցանրանում ամեն вища նégություն որ աստծու թողտվությամբ աստ է գալիս մարդու վրա նախապես գործված մեղքերի վրեժխնդրություն է որովհետև ով կամովին է մեղանչում պատժվում է 악ամա բայց ով հոգու խոնարհությամբ ամփերում է աստվածային արդարծասումը քաղցրությանը վերածում եւ ազատություն գտնում վշտերին համբերելը աստծո շնորհը անմիտնա ով իր ճշնամունքի ճանաչում ու բարեկամի καρծում քանի դեռ նրանից չի վնասվել Եփիրավի եթե անմիջլիներ գոնե ինչ-ինչ նշաններից ելնելով նախապես կկասկածեր նրան եւ իրան զիհանդեպ զուգիշ կլիներ։ Ստոյգե որ շատ են աշխարհի ճարերը, որոնք ծշնամություն են յութում եւ մարդկանց վտանգների մեջ գցում, եւ որովհետեւ անհնար է ամենքին վերացնել կամ ուղությամ բերել, ուստի որքան հնարավոր է, հարգեզ զգաստ ու աչալուրջ լինել ամբնաս մնալու համար։ Բայց եթե մեկը կարելի զգուշությունից հետո վնասվի, այդ պետք է վերագրել բնության ու աշխարհի հրկադիր ու անփոփոխելի օրենքին, ըստ Աստծո նախահանամության։ Այդտեղ շատ բնական ու բարոյական իրողություններ, որոնք մեզ պատահական են թվում, պատճառներին մեզտեղիակ չլինելու պատճառով հարկավ պիտի լինեին, որովհետև այսպես էր պահանջում այն պատճառների համընդհացությունը, որոնցից եւ առաջ են գալիս այդ գործերը օգտակար կամ վնասակար բախտի հանկարծահ արկածները տանելը ավելի մեծ քաջություն է քան թշնամիների հանդուգն հrcակմանը դիմադրելը ծախորտություններից չի ապրտվում նա ով ունի խոնարություն համբերություն ու հնազանդություն որովհետև սրանք երեքն էլ միմյանց անբաժանընկեր են եւ իբրև երեք տակ պարան ուժի գործադրումից չն կտրվում թեպետ մարդիկ Ամեն ժամ նորանոր ծախոր դիպվածների մեջ են ընկնում, բայց կարծելով թե բոլոր ծախորությունները անցան գնացին եւ հետագայում միշտ աջակցություններ պիտի հաջորդեն, քաջահույս լինելով ուրախանում են, սակայն երբ ծախոր դիպվածները դարձյալ վրայ են հասնում, իսկ այն wahatiվում ու տրթվում են։ Բայց աջողության հույսը մարդուն երբեք չի լքում եւ ծախորություններն էլ ի սպառը չեն վերջանում։ Այս հույսով մարդիկ միշտ խափվում են եւ մտադրվում այլևս չի կարփվել թվում է թե այս հուսադրությունն աստծուց է հստատված մարդুবնության մեջ ապա թե ոչ իսկույն հուսաբեկ լինելով մարդիկ այլևս ի՞նչ կարողանային իրենց مخիթարել բայց կատարյալ ու իմաստուն մարդը գիտենալով որ նորանոր արկածները չեն pakasում միշտ իրեն պատրաստում է մի նոր փորձություն գրելու եւ վերջինի զգալու ժամանակ անխռով ու անտարտում է մնում Եվ եթե ցախորտությանը միեր ժամանակ տեղի դալով հաջողություն է հաջորդում, դակավին չի ուրախանում, որովհետև գիտի, որ հաջողությունը դյուրասահ ու անհստատ է: Ոստի եվ այ հաջողության մեջ դարձյալ փորձության է սпасում, ոչ թե որ ցնկանում է այն, այլ որ ստույգը վկայում է, թե հաջողության յետևից մի նոր ցախորտություն պիտի հասնի: Այդ պատճառով է միշտ մի օրինակ է ապրում, ոչ հաջողությունների համար ուրախանում է Ոչ էլ զախորթությունների դեպքում դրտում ըստ այս առածի թե իմաստուններին դիպված չի պատահում ոչ դրտում ու ոչ զերմացում ոչ մի անգամ քի ընդացքում է պեսպես կրկերում անհողդողթ այլև մեռնելիս էլ անվրթով է լինում մահամդքում միշտ անմռած բահելով մեռնելու համար բարեպես ուղում է իրեն ուստի իմաստունները միշտ մեռնում են եւ երբեք չեն մեռնում մեռնում են, որովհետև մահը միշտ աչքի առաջ ունեն, չեն մեռնում, որովհետև բարվոք մեռնելով կենթանի են համարվում։ Մահ կատարյալներին ու իմաստուններին չի վնասում, այլ ոգնում է, որովհետև աշխարհի տարապանքներից ազատելով նրանց հասցնում է հավիտենական հงիստը։ Թող ոչ ոք աստծո նախանամությունից ու դատաստանից չգայթակղվի։ Դե Տեսած ինչպես է ճարաբարոներին թույլ տալիս այս կյանքում ապրել հաջողության մեջ, իսկ բարեբարոներին տարապանքի։ Արթարև, որքան էլ մեկը ճար լինի, հնարավոր է որ երբեմն նաև որովևէ բարի գործ արած լինի, բայց ոչ երկնային բարձի արժանի։ Նմանապես, դե որքան էլ մեկը բարի լինի, նաևս կարող է, է երբեմն ճար բան գործել, բայց ոչ դժոխային գրեժի արժանի։ Եվ Աստված կանի որ արթար է ոչ ոքի անվարձ չի թողնում այս կյանքում չար մեկի գործած սակավ բարին հաճոցում է անցavor բարիկների հաջողությամբ եւ թողնում հանդերցալուն պատժվելու նրա բազում չարիկների համաձայն այդպես եւ այս կյանքում բարեգործ մեկին մարդկային տկարությամբ կամ տգիտությամբ գործած փոքր չարի դիմաց այս կյանքում անցavor տարապանքով է պատժվում բայց հանդերցալուն Այս կյանքի ընդացքում գործած բազում բարիքների փոխարեն վրցահատուից է լինում իր անսուտ խոստման պատճառով, որ նրեց իր բրության առատությունից։ Որովհետև հավիտենական վրցի արժանի բարին, որ մարդ գործում է, մirthuzորությունից չէ, այլ աստծո շնորհизоրությունից, իսկ վրցն աստվածաւծում է իբրև բարդք իր խոստմանը հավատարիմ լինելու համար, ըստ այսմ, ձեր վրցը շատ է երկընքում դարcial աստված երբեմն երբ ճարերը երբ պիտի չդառնան դեպի բարին ժամանակից շուտ նրանց վերցնում է աշխարից որովհետեւ նրանց պատիժն ավելի չծանրանա կամ բարիներին չվնասեն երբեմն էլ կենթանի է թողնում որովհետեւ զգաստանալով ուղվեն կամ բարիները նրանցով կըթթվեն երբեմն ժամանակից շուտ վերցնում է բարիներին որովհետեւ դեպի մեղքերը չսահեն կամ առավել չվշտանան Երբեմն էլ նեղ նեղության մեջ եպահում նրանց, որเปզի առավել մաքրվեն կամ ուրիշներին բարի օրինակ լինեն եւ նրանց վարձը շատանա։ Արդարև այս աշխարը կառավարվում է Աստծո իմաստությամբ, նախանհնամվում նրա ողորմությամբ օրհթարությամբ, որ չգիտի վրիպել կամ որևէ մեկին անիրավել, քանզի մտանգներն էլ երկնքից, երկրից, աստղերից կամ մարդկանց անիրավությունից եկող ոչ թե պատահականորեն են հասնում մարդկանց, այլ ըստ աստծո անքնին դատաների, ըստ այսմ ոչ արևելքից, ոչ արևմուտքից, ոչ էլ լեռների անապատից, այլ աստված է դատավոր։ Ուրեմն արջամիտների լեզուները թող պատпанձվեն չխոսելուն դեմ աստծո նախանամության ու դատաստանի այլ միայն գոհանան նրանից որ ամեն ինչ արեց ու միշտ անում է բրվոկ կերពով Վեմ <rall> <coughs> ռադիոկայանի եթերում Ոսկեփորի քանդեսներ կը ართველ այդաներսիսյանը